Նիկոլովիրուս կամ Նիկովիդ 18 Թավշյա համավարակ, որը 2018 թվականին ներթապանցեց Հայաստան և կործանեց ամեն ինչ։ Նիկովիդ 18-ը քայքայեց հայ ժողովրդին, բաժանեց ու պառակտեց, տարածեց ատելություն և անհանդուրժողականություն։ Նիկովիդ 18-ը համավարակի դեմ ապաշնոր կառավարմամբ խաղաղ պայմաններում սպանեց 5000 հայաստանցու։ Նիկովիդ 18-ը պատերազմ հրահարեց, որի ժամանակ տարավ անխուսափելի մահվան 5000 մարդու։ Զիջեց Արցախի 75%-ը, տեղահանարեց Արցախահայությանը, խարխլեց Հայաստանի ինքնիշխանությունը, վտանգի տակ դրեց Սյունիքը և Հայաստանի ամբողջ անվտանգային համակարգը։ Նիկովիդ 18-ը նպատակամղված ոչնչացնում է հայկականն ու ազգայինի յուրաքանչյուր դրսևորում, նպաստում է արտագաղթին և դռները բացում թշնամու դիմաց։ Նիկոլովիրուս կամ Նիկովիդ 18-ը Թավշյա համավարակ, որը պետք է վերանա Հայաստան աշխարից։ Լուծումը մեկն է. Անտինիկոլ վի շարժում։ Անտինիկոլ, միացիր, փրկիր կյանքեր։